Հայտնի ու սիրված Միմինո ֆիլմի այս դրվագը այլ կերպ պիտի հնչեր։ Վալիկ ջան, у нас в Дилижане в кухне открываешь простой кран, вода течет. Второе место занимает в мире. А первое в Ереване, да? Не, Сан-Франциско. Իրականում պիտի լիներ ոչ թե Դիլիջանի ջուրն է զբաղեցնում երկրորդ տեղը Սան Ֆրանցիսկոյից հետո, այլ պիտի հնչեր Լենինականի ջուրը։ Իսկ Լենինականի ջուրը, մեր սիրելի Գյումրիի ջուրը, իսկապես քաղցրահամ է եւ զուլալ։ Բանն այն է, որ Լենինականի փոխարեն հնչել է Դիլիջան ֆիլմի կոմպոզիտոր Գիա Կանչելիի շնորհիվ։ Քանի որ կոմպոզիտորը ջերմ կապեր ուներ Դիլիջանի հետ, նրան հաջողվեց համոզել ֆիլմի ռեժիսոր Գեորգի Դանելիային, որպեսզի Լենինականի փոխարեն հնչի Դիլիջան անունը։ Ավելին ասեմ, անվանափոխության համար կոմպոզիտորը ռեժիսորին որպես կաշառք տվել է իր սև շապիկը։ Իսկ Միմինո ֆիլմի հերոսների արձանախումբը Հայաստանի որ հատվածում կարելի է տեսնել, մեկնաբանության հատվածում ինքներդ գրեք։ Իսկ սա Անիաս էջն է, բաժանորդագրվելը ցանկալի է, սրտիկելը պարտադիր։